Վթարայինները ու էլի վթարայիններ Նրդեհի 30, 32, 34 շենքերի բնակիչները ցանկանում են տանիքները նորոգված տեսնել, բայց սայլը տեղից չի շարժվում։ Իսկ ահա Գրիբայդով 3 շենքի խնդիրները համեմատած ավելի շատ են, պատերը փլվում են ու այս վտանգի առկայությամբ տասնյակ բնակիչներ շարունակում են ապրել ու պահանջել խնդրի լուծում, վերջինս սակայն ապարդյուն։ Շախմատի մարզային առաջնություն հաղթողների համար ճանապարհ դեպի հանրապետական փուլ, ովքեր ստացան ուղեգրերը։ Ոստիկանները մարտի 8-ի կապակցությամբ ծեծել են կանանց։ Շնորհավորանքի այս աննախադեպ մոտեցումը արձանագրել է տեսախցիկը։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, բարև ձեզ։ Եվ այսպես Գրիբայդով 3 շենքում խնդիրները համեմատած շատ են, պատերը փլվում են ու այս վտանգի առկայությամբ տասնյակ բնակիչներ շարունակում են ապրել ու պահանջել խնդրի լուծում, վերջինս սակայն ապարդյուն։ Հերմինե Յավրյանն է պատմում։ Վանաձորի Գրիբոյեդովի փողոցի թիվ 3 շենքն իր խնդիրներով մեր հեռարձակած տեսանյութերի շարքի մյուս շենքերին չի զիջում։ Շենքը շահագործման հանձնվել է 1982-ին, 9 հարկի 36 բնակարաններից այսօր բնակեցված է մոտ 1 տասնյակը միայն, այն էլ առաջին 5 հարկերում։ 6-ից 9-րդ հարկերում ավերակներ են, շենքի կեսից ավելին ամայացել է։ Ավերակ դառա շենքա, ընդամենը ապրում է մի 10 ընտանիք։ Վերևի հարկերը սա հենց ինձ բրախած ասաղ աղբանոցա դառած։ Հա ամեքը միտեղ գնացել են, տնակը մեն ապրեմ, մենք էս վիճակի ապրեմ ենք, հետն է վարձ են պահանջեմ, շենք հիմար ոչ մի բան չեն անեմ, բայց վարձ են ուզում։ Ով որ տերն այդ տան, նրան գտել են ավելի լավ ուրիշ տուն առնեն, քան թե տունը նորոքեն։ Դա ասենք ընդհանրապես նորոգման ենթակա չի։ 9-րդ հարկի միակ բնակիչը Նվարդ Գրիգորյանն է, վերջինիս խոսքով իր բնակարանի պատերն այնքան փխրուն են, որ քամու հետևանքով անգամ փլվում թափվում են։ Նայք այն կողմը, նայք փլվում է։ Կապրած մոտորերս նորից էս քամիների ժամանակ փլվել է։ Հայենաքարերը դրված ապացույց։ Ցնցումներ ժամանակ բանել են կոմեն գնացե, որ մեր հարևան մեկ-մեկ գալիս է, իրանք ստեղ են, հենց մեր կողքի հարևանը։ Անգամ տնից նայ մենք իրանց լույսը տեսնում ենք։ Շատ ժամանակ դուռը բացում ենք, փակում ենք, քարեր են ընկնում, բոլորը ավերակ է։ Ես վախենում եմ, այս երեխեքը դուռը բացում են նույնիսկ տան մեջ, այս քարերից ընկնում են։ Բայց ես այս 11 տարի այս շենքում հարսեմ, մինչև օրս ես գիտեմ այս շենքը ամրացմանա ու ոչ մի բան չկա։ Թեև հիմա բնակարանի ու շենքի ներքին պատերն անկայուն են, որոշ ժամանակ առաջ տանիք էլ չկար գլխի վերևում, տուն թափվող անձրևաջրերի հետևանքով վերին հարկերի բնակարաններում ապրել հնարավոր չէր։ Տարիներ առաջ բնակիչներն իրենց ուժերով նորոգեցին շենքի տանիքը։ Նորոգումները սակայն կիսատ մնացին, ջրհորդանների համար գումարը չբավարարեց։ Տանիքը մենք ամբողջությամբ վերանորոգեցինք, ընդհանուր շենքով հավաքվեցին, գումարը հավաքեցին, վերանորոգեցին։ Ուղղակի գումարի քիչության պատճառով այս ժոլովները չդրվեց ու այն մյուս կողմից ջուր ամբողջությամբ թափում է պատուհանի վրա ու սաղ այդ կոմը բորբոսնել է, կարելի ասել ջուր մտնում է շենքի տակ անմիջապես այն կոմից, որ նկարահանեք կերևա ջուր մտնում է շենքի տակ։ Շենքի նկուղն էլ վթարված կոյուղագծերի պարունակությամբ է լցված, խողովակների վթարներ հաճախ են լինում, հիմնական օջախը 3-րդ հարկում է։ Վթարային են, մի ուղությունը կարծեմ ամբողջությամբ ջուր է թափում։ Եղմ է երորդ հարկում, այդ խոտը արդեն տհաճայնում։ Վթարայնության երրորդ կարգի ստորին մակարդակ, այսպես է ժամանակին որակավորվել շենքի վթարայնությունը, տարիների հետ վիճակը գնալով վատարացել ու ապրել այստեղ ավելի վտանգավոր է դարձել։ Ճղճռոցներ եղնում է։ Ես վախենում եմ, այս երեխեքը դուռը բացում են նույնիսկ տան մեջ, այս քարերից ընկնում են շատ ժամանակ, դրա համար վտանգավոր է շատ։ Շենքի ջրամատակարարումն իրականացվում է ամեն երկրորդ օրը, թեև աղբատարը շենքից վաղուց հեռացվել է, բնակիչները բողոքում են կրծողների առկայությունից։ Հազար անգամ դիմել ենք, բայց ոչ մի արդյունք չկա, ընդամենը լսում են, բայց ոչ մի բանի չենք հասնում։ Գրիչն է վերանորոգել ենք ամբողջ շենքի բնակիչների ուժերով, որ գոնե մի քիչ պահպանենք, մի փոքր։ Մեր գործն է, բայց հնարավորություն չկա, որ սարքենք։ Իրենց անհանգստացնող խնդիրներով բնակիչները բազմիցս դիմել են համապատասխան կառույցների, սակայն դրական պատասխան այդպես էլ չեն ստացել։ Վթարայինների հարցը լուրջ է, իսկ լուծումը դեռևս չի նշմարվում։ Հերմինե Յավրյան, Վաչե Մատենյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։
Շարունակում ենք թողարկումը վթարայիններ ու ելի վթարայիններ Նժդեհի 30, 32, 34 շենքերի բնակիչները ցանկանում են տանիքները նորոգված տեսնել, բայց սայլը տեղից չի շարժվում։ Վաչեմ Մատինյանի տեսանյութը։ Վանաձորի Նժդեհի 30, 32 և 34 շենքերը կառուցվել են 1948 թվականին։ Երկհարկանի քարե շենքերը երկրաշարժից հետո վնասվել են։ Երրորդ կարգի Վենիսամանի վթարայնության աստիճանի շենքում ներկայումս բնակեցված են բոլոր բնակարանները։ Բնակիչները նշում են, որ պատկան մարմինների կողմից ոչ մի ամրացման աշխատանքներ չեն իրականացվել։ Նրանք սեփական ուժերով ամրացման աշխատանքներ են կատարել, վերանորոգել են բնակարաններն ու կարելի է ասել գրեթե խնդիրներ չունեն։ Շենքի միակ խնդիրը, որը նշեցին բնակիչները, դա տանիքի անմխիթար վիճակն է։ Այն վերանորոգ ոգման կարիք ունի, փայտե հենասյուները փտել են ու տանիքը քամիների ժամանակ շարժվում է։ Բնակիչները նշեցին, որ եթե մյուս վթարային շենքերում վախենում են, որ մի օր առաստաղի պատերը կընկնեն իրենց գլխին, իրենք էլ վախենում են, որ փթած տանիքն են ընկնելու։ Քարի կոտեջներ այն ինչ արել է սրանք։ Ոչ բանա, բալկիկ, ասենք այդ բիտոններ չի լինի։ Շուտ կիքա, եթե ոստվան չանի երկար շարժունի, մենք վախենում փետ էր մտիկներ սանալ։ Ինչևէ, բնակիչները չեն բողոքում շենքի վթարայնությունից, միայն հույս ունեն, որ մոտ ապագայում գոնե շենքի տանիքը կվերանորոգվի։ Վաչեմ Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շախմատի մարզային առաջնություն, հաղթողների համար ճանապարհ դեպի հանրապետական փուլ, ովքեր ստացան ուղեգրերը, պարզել է Անահիտ Կարապետյանը։ Մարտի 12-ից 21-ը Երևանում կանալի Հայաստանի Հանրապետության կիսաեզրափակիչ առաջնության համար փետրվարի 21-ից մարտի 5-ը Վանաձորի շախմատի մանկապատանեկան մարզադպրոցում անցկացվեց Լոռու մարզի պատանիների եւ աղջիկների շախմատի եզրափակիչ առաջնությունը։ 300-ից ավելի շախմատիստ մարզի տարբեր համայնքներից մասնակցեցին առաջնությանը։ Մինչև 10 տարեկաններից մրցաշարին մասնակցում էր 144 շախմատիստ, մինչև 12 տարեկաններից 62 տղա, 64 աղջիկ, մինչև 14 տարեկանների խմբականակում 12 տղաներ են, մինչև 16 տարեկանները 5 մասնակից ուներ։ Կայացավ մրցաշարի փակումը եւ հաղթողների պարգեվատրումը։ Լավագույններ արժանացան ուղեգրերի, մեդալների, գավաթների ու պատվոգրերի։ Սա առանձնացավ նախորդներից նրանով, որ այստեղ պայքարը տարեստարի լավելի թեժանում է, եւ ուրախալին այն է, որ տոն տալիս են ոչ միայն Վանաձորի բնակ շախմատիստները, այլ նաեւ մարզի այլ քաղաքներին։ Սա խոսում է մարզում շախմատի համահում զարգացման մասին։ Իսկ ահա շախմատիստների կարծիքով պայքարը համառ է եղել։ Իրենք էլ ամեն կերպ ճանաչել են լավագույն միավորները հավաքել։ Մասնակցում էին մինչև 18 տարեկան աղջիկների խմբում։ Պայքար շատ թեժ էր, մինչև վերջին տուրը հայտնի չէր ինչպես կավարտվի խաղը, սակայն վերջին տուրում ոչ ոքի անելով ես գրավեցի առաջին տեղը։ Ես 14 տարեկանների առաջնությունում կարողացա գրավել առաջին տեղը։ Կային շատ ուժեղ մասնակիցներ, բայց ես համառ պարքայի արդյունքում կարողացա գրավել առաջին տեղը։ Շատ դժվարություններ կային, ես հաղթահարեցի եւ գրավեցի առաջին տեղը։ Այսպիսով լավագույն արդյունքներ գրանցած մասնակիցները հնարավորություն ստացան մասնակցելու Հանրապետության կիսաեզրափակիչ առաջնությանը եւ ոչ միայն։ 10 տարեկան եւ 12 տարեկան տղաների առաջին 9 տեղեր գրաված շախմատիստները իրավունք են նվաճում մասնակցելու Հանրապետության կիսաեզրափակիչ առաջնությանը, առաջին 5 տեղ գրաված շախմատիստները մինչեւ 14 տարեկանների եւ 1-ի 4 տեղ գրաված շախմատիստները մինչեւ 16 տարեկանները կմասնակցեն Հանրապետության կիսաեզրափակիչ առաջնությանը։ Այս պահին մենք ունենք 1 մասնակից, որը որ անցած տարի Եվրոպայի առաջնությանը 5-րդ տեղ է զբաղեցրել, այժմ նա միանգամից իրավունք է նվաճել մասնակցելու կամ Եվրոպայի կամ աշխարհի առաջնությանը։ Իսկ Եվրոպայի աշխարհի առաջնությունը տեղի կունենա այս տարի յուրահատուկ ձևով անցկացնում համաշխարհային ֆեդերացիան։ 10-ից մինչև 12 տարեկան շախմատիստուհիները կմասնակցեն Բաթումիում, իսկ 14-ից 18 տարեկան շախմատիստները Ռուսաստանի Խանցիմանցիս քաղաքում։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում առաջարկում եմ դիտել 911-ի այսօրվա օրագիրը, ներկայացնում է Անի Հարությունյանը։ Հարգելի հեռուստալիտողներ, շարունակում ենք թողարկումը Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնից։ Մարզում գրանցված արտակարգ դեպքերի եւ պատահարների մասին կխոսենք ճգնաժամային կառավարման կենտրոնի ավագ հրահանգիչ Սուրեն Մարանդյանի հետ։ Բարև ձեզ, օրվա ընթացքում ունեցել ենք գրանցված 4 ահազանգ, 2-ը հրդեհի դեպք, 2-ը կենցաղային կանչ։ Այս պահին տղաները գտնվում են կենցաղային կանչերից մեկի դեպքի վայրում, կա ծխատարի խնդիր, հիմա այդ հարցով զբաղվում են, կլուծեն եւ կվերադառնան խումբ։ Ինչպիսին կլինի եղանակը մարզում։
ըստ հիդրոմետ ծառայության եղանակը մոտակա օրերին արևոտ է լինելու առանց տեղումների։ Շնորհակալություն 911 օրագրի համար այսօր Աստանը։ Ոստիկանները մարտի 8-ի արթիվ ծեծել են կանանց շնորհավորանքի այս աննախադեպ մոտեցումը արձանագրել է տեսախ ցիկը։ Դեպքը տեղի է ունեցել Թուրքիայում կանանց իրավունքների համար փողոց դուրս եկած կանայք ենթարկվել են ոստիկանության բռնություններին։ Ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Պարզ է, որ ինչպես թուրքեր, այնպես էլ բազմաթիվ այլ ազգերի ներկայացուցիչներ կանանց մեծարելու առումով հայերից շատ բան ունեն սովորելու։ Ընդամենը ժամեր անց կմեկնարկի կանանց միամսյակը, նախապես շնորհավորում ենք կանանց և աղջիկներին տոների կապակցությամբ։ Այսքանը, շարունակեք դիտել Ֆորտունա առայժմ։